Parev tesirili hayrına gitner. Aysorva zegutus bidi getronatsnem. Nütime vor şaderet kırnak zanuçilla. As nütus dübki meç pavagan daradzvadze darper anvana goçumi dak gegoçvi askayin banchadirutyun patador yentagamase gegoçvi hayrenazrgvatsneru tutsak askayin banchadirutyun polori tsanote araç egate 1877 Yoti Berlin'i ve hacıoğlu'nu yerp sıkısav hayrakan hartsı miçaskayın kakagan mars mıtnen yenge yetki 1918 yerpor Osmaniyan gors gaysrutyunu baderazmı gorsun tut yir taşnagit Kermanyo het ye müs taşnagit yergirleri haftetsin ye mudrosin meç baymanakir gönketsin yev azanar dasının inin Paris'in meç Haoutian Vehajogov yegav ye baymanakir gınkvetsa vorum mek masner sevri taşnakir. Sevri taşnakri mas gazme Wilsonian iravarar vojire miyajamanak mek masnal askeru ligayi haydararutyunne. Askeri ligayi haydararutyunu avi kichkani mamyes araç er, vorov Miyatsial Hayastanin gıgırtnem, Miyatsial Hayastanin gıdramatr ver 162,000 karagutsi kilometr ıskıtsial Van, Bitlis, Erzurum, Drabizonen Garsartahanik tir sürmalun Nerga Hayastani Hoadaratskı, Yota Çırçanları, Arzvaşenı, Kartvanı, Lernayin ve Taştayin Karapağı ve Nakhiçevanı. Vijeli Çırçanlı Gatvazer Ahalk Kalak Ahalçıqa. Yeval Poker Daratskı. Uremen. Հայերս մուրհագունինք աս որոշման սևրի թաշնակրի վրա, որն է ադ մուրհագը, 1919-ին վեհաջողովի մեծ երգիրները թիմեցի միացյան հանքներում, որպեցի հովանովոր է Հայաստանի դրվելիք հողադարածքը և կծե սահմանը Օսմանյան գայրության ամասը, որ Հայաստանին բիդի դրվի։ Եվ Ամերիկայի նահակա Ուդրովիցն հանցնարավ ատ հողադարածքը կծելու և հանցնախումը կրգեց։ Արևմտյան Հայաստան ուսումնասիրեցին հայեր ուզածային 7 նահանգներ, իրենց դրվեցավ 4 նահանգներու մեծ մասը, Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, որպեսզի կարենան քոյադևել, ասին պետք է անպատճառ ձով ելք ունենա, ուրեմն ծև ձովն էր ադի։ Նոյեմբերին էր, որ ստորագրեց և կոնգրեսի մեծ գնիքով գնքեց ատ կարդեսը հողադարածքի նգարակրումով, բայց բոլշևիկները
Եվ Քեմալագանները դեղյագին ինչ որ էր Հունիսյան իրավարար վճիրը, ուրեմն արդեն սեպտեմբերին սկսան Հայաստանի հարաբերության վրա հարցագիր, այսինքն Արևելյան Հայաստանի, եւ թեկտեմբեր 2-ին արդեն Հայաստանի հարաբերություն քոյություն չուներ. Նոյեմբեր 22-ին Վուդրո Վիլսոնը 2020-ին ստորագրեց եւ գնկված թուղթը ըրգեց Փարիզ, մինչեւ որ բացած գրասենյակներեն անցնի արդեն Հայաստանի մեջ, բերդություն քոյություն չուներ, որպեսզի ադ հոդարածքը դրվի Հայաստանի բերդության եւ ունենանք 104,000 քառակուսի կիլոմետր հավելյալ հողատարածք Հայաստանի Հանրապետության հողատարածքի վրա։ Ուրեմն Ուդիստինյան իրավարը վճիրը քիրակործվեցավ ադ պատճարով։ Բայց անժամանցելի էր, անարարգելի եւ ստորակված օրեն իրակործվելիք։ Հայաստանի վերանգախացումը, որ եղավ 1991-ին, Լևոն Դերբեդրոսյան միծամիտ եւ ինքնինքը ամենակետ կարծողը, չեմ գիտեր ինչ հիմքի վրա Հայաստանի Հանրապետության սահմանները որոշեց սովետական վարչարարական հողատարածքի սահմաններու վրա։ Այսինքն միջազգայնորեն սովետական միությունը չէր ճանաչված որպես ինքնավար, ինքնագարավորվող քերիշխան պետություն։ Նույնպես քեմալականները, Քեմալականները ավելի միություն գազմագերբություն էր։ Ուրեմն աս երկուքը չէին ջանցված միջազգայնորեն, երբ որ միջազգայնորեն չջանցված սովետական միութենեն թուն բաժին գահրչագես անգախ Հայաստանի Հանրապետություն, ինչու չես երթարք ու արմատներուտ, այսինքն առաջին հանրապետության 1918-ի որոշակված է մայիս 28-ին, անդեցեց ամբողջովին ադոր եւ հրճագեց սովետական վարչարական սահմաններու վրա, այսինքն արմատ չունեցող հանրապետություն մի եղավ Հայաստանի վերանգախացումը, ինքնալ չցավ վերանգախացում, նման նկարակություն ալ չի գա։ Ես կադար, քործ կադարած է Լևոն Դերբեդրոսյանը և իր հանցնախումբը, իր խորհրդարանը, ասկային իրավունքի պաշտպան չեն եղած, հայրենադիրություն չեն հրած։ Գուրնան իրենք Ղարաբաղի խորհուրդը լան, որոշ ասկասիրություն ցույց տված ըլան, պատքիդագից գերբով առաջ չեն կացած։ Հիմա պատճարը ինչ է, դուք իրենց պիտի դարձնեք, թե ինչո՞ւ մարդպես սրի, որում սղալներուն հետևանքները հիմա կգրե հայությունը։ Եթե իրենք հրճագեին, որ առաջին հանրապետության իրավահաջորդ են, ուրեմն իրավասու գլային Ուիլսոնյան իրավար վճիրին եւ ադիգա միջազգային թատարան տանին, բայց իրենք քետ գիտեն, որ Դերբեդրոսյանը Հրադեսի մեջ ելույթ ունեցած ծևրի թաշնակիրը թուղթի գդոր մնե, եվրոպական երկիրների մեզի խապեցին, նույնպես արգնեն,
մեզի գերացնեն Ռուսաստանին կամ նման արդայդություն։ Հիմնական օրեն չեն հետապնդած հայկական շահերը։ Սպյուրքի իրավունքի դերություն չեն ըրած։ Հիմա նույնը գնեն։ Ուրեմն, հայությունը իրավունք ունի միջազգային օրեն, բայց այդ իրավունքի հիմքերը, քայքայողը, Դերբեդրոսյանը եղած Սարգսյանը, Քոչարյանը եւ ամենեն շատ ներկայիս ընողն է Փաշինյանը։ Եթե Փաշինյանը պաշտոնական օրեն այդ խաղաղության պայմանագիրը ստորագրե Ադրբեջանի հետ, հրաժարելով 7 շրջաններին արձվաշենեն, քարտվանեն, Լեռնային Թաշտանին, Ղարաբաղանին, Նախիջևանեն, վաղը մենք միջազգային դատարանի մեջ դժվարություն պիտի ունենանք, ինչպես ձեռք բերել այդ հողատարածքը։ Քետ նախորդները, Դերբեդրոսյանին մինչև Քոչարյան և Սարգսյան, անոնք որևէ պաշտոնական թուղթ չեն ստորագրած։ Խոհեմություն լրաց են, անդեցած են, ինչ որ չեն ստորագրած, կարևոր է մեզի։ Բայց ներկայիս եթե ASCII ստորագրի, մեծ խոչընդոտ կստեղծի և հայության համար վեց մնաց կբաչյալ է։ Ինչու համար մենք կուզենք հայրենած զրգված ներու ծուծագ ունենալ։ Միջազգային օրեն օրենք կա, որ հայրենած զրգված ները իրավունք ունի վերադառնալու իրենց հայրենիքը։ Եվ որ թյուրությունները ստեղծվին, նույնիսկ անոնց փոխադրության ծախսերը իրենք հանցն պետք է առնեն։ Մեր ծրագիրը ներկայիս թղթածրար հավաքելն է Ուլսինյան իրավարարությունին, որ միջազգային դատարան դանենք։ Ենթադրենք 2 տարի հետ դատը սկսավ, 2 տարի ալդեվեջ, 4 կամ 5 տարի հետ մենք կարելություն ունինք շատ հավանապար դիրանալու Վան, Բիտլից, Էրզրում, Դրաբիզոն, այսինքն 104,000 քառակուսի կիլոմետրի։ Հիմա ոնդեղ գաբրին քյուրդերն ու թուրքերը մոտավորես 8 միլիոն, իրավասություն պիտրվի որ հոնաբրին, հարգերը պիտվճարին Հայաստանի կառավարության, Թուրքիան հավանապար պիտի ենթարկվի միջազգային դատարան ներդալու, որպեսզի այդ երկիրը, որ ինքը բռնակրված է, պահած է 1920-ի վեր, բարդավորվի այդ շահարգումները կամ շահերը, որը ստացած է, քետ մասը վերադարձնել Հայաստանի կառավարության։ Ուրեմն հայությունը մեծ կարելություն ունի ապակային, եթե ինգետրոնացնե իր ուժերը ատ ուղությամբ աշխացնե։ Ինչ են ատ ուղությունները։ Հայաստանը սպիրկ պիտի միացուլվի կազմվելով համահայկական պետականություն։ Սպիրկը ներկայացուցչություն պիտի ունենա թե խորհրդարանի, կառավարության, նախարարություններու և այլ պաշտոններու մեջ։ Հայերեն լեզուն արդեն միասնական աշխարհափառ քրական հայերենը կազմավորված կլա քալդարի։ Հայաստան պետք ունի ռազմական արդյունաբերության կենտրոններ ունենա Հայաստանի մեջ։ Եթե խելամիտ է,
Բեդությունը ինքը պիտի կազմակերպե։ Ինքն է վերահսկե։ Եվ ոչ թե թողում մինակ անհատներում։ Եթե գութողի անհատներում պետք է վերահսկե։ Ուրեմն արդիական զենք արդատրելու գետրոններ պիտի լինան Հայաստանի մեջ, որ քերազանցը թե Ադրբեջանի և թե Թուրքիո մեջ արդատված զենքերում։ Իհարկե, ամեն տեսակ չլար, բայց որոշ տեսակներ կլա, որ անոնց մի ավելի հարաճաթեմ է։ Մնացածներուն համար, որոնք խոշոր են, ինչպես օտանավերը կամ այլ հարբանյակները, պիտի ունենա իր զորավոր թաշնակիցները։ Մեկ է ավելի, Ռուսաստանը թաշնակից է, ենթադրենք, ուրեմն պիտի մոտենա արևմտյան երկրներում և թաշնակիցներ ունենա, որպեսի կարենա պաշտպանել այդ հողատարածքը, որ ունի և պիտի դիրանա։ Ինչու մենք կհետապնդենք հայրենազրկվածներու ցուցակ ունենալու գործունեությունը։ Նախ մենք ոգևորություն կառաջացնենք բոլոր հայերու մեջ, որոնց նախնիկները եկած են Հայաստանեն դուրս, հայկական կամ այլ հողատարածք են, Կիլիկիայեն, Արևմտյան Հայաստանեն և այն։ Եվ որ ունենանք իրենց ցանկը, ընտանիքի մեջ արդեն խոսակցություն կլինի, պատմություններ, թրվակներ և այլն, իրենց նախորդ սերունդի կյանքի վերաբերյալ, ծննդյան թվականները ճստելու դեղերը հաստատելու, ասպիսի գերբով ազգային ոգին կվերածաղի հայրենազրկվածներու ընտանիքներու մեջ, լանանոնք Հայաստանի մեջ ներկայիս, լան միջին արևելք կամ հեռավոր հարավային Ամերիկա կամ Ալասկա կամ Ռուսաստան։ Եթե մենք կարենանք 1 միլիոնի ավելի անցերու ցանկ ունենալ, արդեն նշանակալի գործ կատարած կլինենք։ Եվ ազմիջոցը իրականացնելու համար պիտի թիմենք առաջնորդարաններու, ազգային հայրենասիրական, հայրենակցական միություններու, կազմակերպություններու, երիտասարդական Ամերիկայի մեջ միություններու, որպեսի մեր դեղատրած կամ ավելի դիպչ մեր դրամատրած համացանցի մեջ գայանը օգտագործեն և այդ անվանացանգը իրենց անցերու անունները, ծննդյան թվականը, վայրը ուր ծնած են և այլն, որ թվականին եթե կարելի է քաղտած են, որպեսի այդ տվյալները ունենանք և միջազգային դատարան որ երթանք, այդ ցուցակը ապացույց կլինի, որ այդչափ ժողովուրդ դրամատիր է իր համենական հողերը վերադարձնել։ Հայերուս հայրենիքը Հայաստան է, և ոչ թե Ֆրանսա, Իտալիա, Իսպանիա, Հարավային Ամերիկա, Ավստրալիա։ Մեր նպատակը պիտի լինի պահել, պաշտպանել հայկական մշակույթը և լեզուն Հայաստանի մեջ, քան թե Սփյուռքի մեջ։ Սփյուռքը գոյացած է որպես արդյունք հայոց ցեղասպանության, որ իրագործված է թուրքն ու ազերին։ Այսինքն
Ուզածը մեզի արմադախինն է, փնաչնչել, մեկ մածածը ոչ մնացած է և տարածված է աշխարհի զանազան կողմեր։ Ժամանակն է, որ մենք քայլեր ձեռնարկենք վերադառնալու մեր բամենական հողերու մեջ։ Ներկայիս Հայաստանը փծկտված, ջզմված, գծկված, զարնված հողագդորի մեկ ձվենն է, 101/5-րդն է, մնացած 4/5-րդը բռնակրված է Թուրքիա և Ադրբեջանի կողմը։ Կարևոր է, որ ամեն մեկ հայս կա, թե իր հայրենիքի դեր պիտի դառնա, այսինքն հայրենադրություն ունենալու։ Հայրենադրություն ունենալու քայլերեն մեկը հայրենազրկվածներու ցուցակը պատրաստել։ Աստղերով գավարդեմ այսօրվա մեր ձևույցը և հանդիպինք հաջորդակ։ Սեսություն։